Մեծարգո վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, հարցս ընդհանուր է եւ կցանկանայի, որ կառավարությունը արձագանքեր ստեղծված իրավիճակին, տեղեկություն ենք ստանում, որ այժմ դատարանում եւ որ քննվում է Սամվել Կարապետյանի կալանքի հարցը, մինի ցույց է տեղի ունենում եւ այդ ցույցի բազմամարդ ուրեմն տեսարժան կադրեր ստանալու համար ստիպողաբար հեծից եւ ոչ միայն հեծից մարդկանց անձնակազմին ստիպողաբար տանում են դատարանի մոտ քրեորեն պատժելի արարք է իհարկե եւ ես կուզեի որ մեր բոլոր քաղաքացիները իմանան որ օրենքով պաշտպանված են բայց կցանկանայի որպեսզի կառավարությունը արձագանքի եւ միասին մտածենք թե ինչպես 2018 թվականից հավաքների ազատ մասնակցություն ապահոված կառավարությունը կարող ենք օգնել եւ այս ստրկատիրական ռեժիմից ազատենք մեր քաղաքացիներին։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ Տիկին Ղազարյան հարցի համար։ Նախ կարծում եմ ինչ որ դուք ասցիք, եթե տահազանգը կա, դա արդեն հաղորդում է հանցագործության մասին եւ իրավապահները դրանով կզբաղվեն, համոզված եմ։ Երկրորդը, ես ուզում եմ արձանագրել հետեւյալը, որ տեսեք այս ժամանակին Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի որոշ շրջանակներին էլ զգուշացնում էի Եվ ասում էի, որ շուտով կառավարությունը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում ունենալու է փայաբաժին եւ բոլոր այն մարդիկ, ովքեր մարդկանց տանում էին ստիպողաբար ցույցերի, բոլորը ազատվելու են աշխատանքից։ Դա ես ասել եմ 2021 թվականի օգոստոսին եւ հունիսին Եվ սեպտեմբերին բոլոր այդ մարդիկ ազատված էին աշխատանքից, նրանցից շատերը աղերսագրերով եւ մեղայագրերով հիմա գալիս են կառավարություն, ասում են մեզ խնդրում ենք հետ ընդունեք, սխալվել ենք եւ այլն եւ այլն։ Ես հիմա ասում եմ հետեւյալը. հեծի են աշխատողները, հեսա շատ արագ հեծը լինելու է պետական սեփականություն։ Հեծի են աշխատողները, որոնք հիմա կֆիքսենք մենք ովքեր այդ գործողությունը անում են եւ մարդկանց ստիպողաբար ցույց են բերում, տեսեք հետո բան չլինի, հետո չասեն վայ, բա գիտեք եւ այլն, բոլորը ազատվելու են աշխատանքի։ Այն ԶՊՄԿ-ի են բանի ուժեղ տղեկի նման, էլի ծնկաչոք գալու են մեր դռների դեմը կանգնեք, տեսեք, ոչ մեկին ներում չի լինելու, ոչ մեկին։ Հա, որ ամեն ինչ պարզ լինի։ Երկրորդը, այն աշխատողները, ովքեր կհրաժարվեն եւ կհազանգեն, կհամագործակցեն իրավապահ մարմինների հետ եւ կոնկրետ ցուցմունքներ կտան, եթե հիմա ասենք ենթադրենք նրանց ոչ մեկ չի ազատվի, որովհետեւ մենք բավարար լծակներ ունենք այդ մարդկանց պաշտպանելու համար, իսկ ովքեր իրավապահ մարմիններին հետ կհամագործակցեն, ցուցմունք կտան եւ այլն, այն մյուսները կդատվեն, իսկ համագործակցող աշխատողները կխրախուսվեն։ Իսկ նրանք ովքեր ուղղակի կհրաժարվեն այդ տրամաբանությամբ մասնակցել որևէ հավաքի, նրանց հետ որևէ բան տեղի չի ունենա, մենք կարողանանք նրանց պաշտպանել եւ պետականացումից հետո նրանք կշարունակեն հանգիստ աշխատել։ Իսկ նրանք ովքեր այդ ապօրինությունների մեջ փութաջանություն են ցուցաբերել, չգիտեմ, հետո Տաշիր պիցայում կարան աշխատեն, թե չեն կարող աշխատեն, վստահ չեմ անկեղծ ասած, որ կարան թեկուզ Տաշիր պիցայում բան աշխատեն, որևէ բան, շնորհակալ եմ։ Արձագանք։ Շնորհակալ եմ պարոն վարչապետ դիտարկումների համար, ստացվում է, որ 18 թվականից ի վեր ազատագրել ենք ընտրությունների ինստիտուտը չենք խառնվում, ազատագրել ենք դատարանները, չենք խառնվում, ազատագրել ենք մամուլը, չենք խառնվում, բայց մի բան է, երբ որ իշխանությունը չի խառնվում, մի բան է, երբ որ այնպիսի իրավիճակ է եւ այլոք են սկսում խառնվել։ Ժողովրդավարությունը դրա մասին է, որ քաղաքացու կամ արտահայտության վրա որևէ սուբյեկտ չկարողանա ճնշում գործադրել եւ ես լիահույս եմ, որ այս ազատագրական պայքարը այս իմաստով նույնպես իր հաջողությունը կունենա։ Գիտեք ինչ, ես այդ որ ասում եք չենք խառնվում, այդ որ այս են դեպքն է, որ խառնվում ենք, չենք կարա չխառնվենք, որովհետև էլի եմ ասում,
այն մարդիկ, ովքեր թքած ունեն հեծի վրա, մենք թքած չունենք հեծի վրա, որովհետև հեծը մեր պետական, ռազմավարական, կրիտիկական ենթակառուցվածքն է, եւ մենք չենք կարող չխառնվել։ Հիմա այս հեծի բոլոր աշխատողներին, կարճ ասած, ովքեր ներգրավված են, կոնկրետ ասում եմ, պատժվելու եք, ոնց որ ԶՊՄԿ-ի այդ նույն կատեգորիայի աշխատողներն են պատժվել։ Հետո լաց, կոց, բան, տենց բաներ չլինեն, չենք ընդունել, ոչ մի բան։ Կարճ կոնկրետ, շնորհակալություն։